Նրան հիշում են, գնահատում եւ սպասում ոչ միայն նրա համար, որ իրենց թաղեցին է, ինչպես նշում են ընտրողները, այլ իր արած գործերի համար։ Խոսքը Ազգային ժողովի նախկին պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի մասին է, ով 2003-ից 2007 թվականներին թիվ 10 ընտրատարածքից պատգամավոր էր ընտրվել մեծամասնական ընտրակարգով։ Շատ լավ կարծիքի եմ։ Ռուսիայի ժամանակ դեռ ձայնիկում եք Խաչատուր։ Անպայման, եթե դրեց, միշտ էլ դրե տվել ենք, էլի գտանք։ Ոչ թե համար մեր թաղից է, այլ իր աշխատանքներն, իր գործերի մեկ տեսել եք ինչ է արել։ Թե այն հարկային հետ կախված 3.5%-ները պարզած հարկներ, թե ինչներ, այդ հիմա վրա կարելի է այդպես առաջադրել մարդուն։ Շատ լավ, դրական։ Ձեր ձայնը կտաք Խաչատուր Սուքիասյանին։ Անպայման։ Շատ լավ կարծիքի, շատ լավ։ Նորմալ մարդ է, նորմալ ընտանիք են։ Եթե ժողովրդական մարդ է, ժողովուրդը իր հետևից գնում է, պետք է ընտրվի։ Նորմալ։ Անպայման։ Մեր թաղի բնակիչները բոլորն էլ կտան։ Դրական։ Ես կուզեի, որ բոլորը աշխատեին ու բոլորն էլ աշխատանք ունենային։ Ընդամենը դա կարող եմ ասել։ Իսկ իրենքը ոնց որ ստեղծում է ինչ որ աշխատանքային, ոնց ասեմ, կետեր, հա, կետեր, պայմաններ։ Բոլորն էլ նորմալ կարծիքի են։ Լավ կարծիքի եմ։ Կարծում եմ, որ արժանի է։ Կտամ, կտամ։ Շատ լավ կարծիք ունենք, ինքը շատ լավ մարդ է, մենք իրեն շատ-շատ ենք հարգում ու իրան ենք ընտրելու։ Հիշեցնենք, որ նույն ընտրատարածքում առաջադրվելու է նաև անկուսակցական Գարեգին Նուշիկյանը, իսկ թիվ 10 ընտրատարածքի գործող պատգամավոր Արա Սիմոնյանը կրկին կառաջադրվի, թե ոչ, այդ մասին տեղեկություն չունենք։ Կարեն Վարդանյան, Նարեկ Ալեքսանյան, Վազգեն Համբարձումյան, Սլաք AM։